Okay, շատ լավ, ուրեմն սկսենք։ Բարև ձեզ, հարգելի ընկերներ, մեր հյուրը այս պահին Տիգրան Աբրահամյան, ազգային ժողովի պատգամավոր, պատիվ ունեմ Դաշինքից եւ ռազմական հարցերով փորձագետ։ Պարոն Աբրահամյան, շնորհակալություն, որ մեզ ժամանակ հատկացրեցիք եւ սկսենք միգուցե ձեր տպավորություններից այս մեր 3 օրվա ընթացքում ինչ որ տեղի ունենում եւ ինչ կարծիք ունեք հանրապես։ Վերջին հատկապես 3 օրերին բավականին ակտիվ իրադարձություն է տեղի ունեցել Հայաստանում։ Իհարկե դրա նախերգանքը սկսվել է դեռևս ապրիլ ամսից եւ ցավալիորեն պայմանավորված է նրանով, որ Հայաստանի խորհրդանում, այսինքն թիվ 1 քաղաքական հարթակում հայտարարվեց այն մասին գործող իշխանությունների կողմից, որ Արցախը կարող է ապագա ունենալ Ադրբեջանի կազմում։ Բնական է, որ Հայաստանում ապրող բոլոր գիտակից մարդիկ, ովքեր հասկանում են, թե ինչ է նշանակում Արցախի որևէ կարգավիճակով Ադրբեջանի կազմում լինելը, ոտքի են կանգնել, փորձում են համախմբել իրենց ողջ ռեսուրսները եւ փորձում են կանգնեցնել այս գործընթացը։ Միաժամանակ պետք է հասկանալ, որ այստեղ խնդիրը չի վերաբերում միայն Արցախին, չնայած հայտարարությունները հնչել են Արցախի վերաբերյալ, բայց եթե հետևում ենք Թուրքիայից եւ Ադրբեջանից հնչող տարբեր ուղերձները, հայտարարությունները, շատ պարզ երևում է, որ Թուրքիան եւ Ադրբեջանը միայն Արցախով չեն էլ համապատակվելու, այսինքն այսօր իրական վտանգ կա Սյունիքի մարզին, որը նաև մեր ժամանակիցն է Իրանին հարավում, ակնհայտորեն խնդիրներ կան նաև Գեղարքունիքի մարզի հետ կապված, Վայոցյորի հետ կապված, որոնք ժամանակից են Ադրբեջանի հետ, իսկ Ադրբեջանի նախագահը նաև վերջին շրջանում անդրադառնալով ժամանակի ճշգրտմանը նույնիսկ ասել էր, որ որոշ քարտեզներով Երևանը ադրբեջանական է։ Ես չեմ խոսում դեռ պատմական այն խեղաթյուրումների մասին, որը անում է Ադրբեջանը եւ արել է վերջին տասնամյակների ընթացքում, բայց ակնհայտ է, որ Ադրբեջանը վերցրել է մի կուրս, որը ենթադրում է առաջին փուլում Արցախի նկատմամբ ամբողջական վերահսկողության հաստատում, այնուհետև նաեւ բոլոր այն բնակավայրերի, որի հնարավորությունը կունենա։ Իդեպ մի այս մասով մի բան եմ ուզում ավելացնել անպայման։ Այդ թուրքական հարաբերությունների այսպես կոչված կարգավորման գործընթացի շրջանակներում Թուրքիայի արտգործնախարարը, եթե չեմ սխալվում, 3 հայտարարեց, որ Հայաստանի հետ հարաբերությունների կարգավորումը ենթադրում է նաև սահմանների հետ կապված հարցերի ճշգրտումներ, նույնիսկ խոսում էր հանձնաժողովների համապատասխան հանձնաժողովների ստեղծման մասին։ Ինչը ցույց է տալիս, որ Թուրքիան եւ Ադրբեջանը փորձում են օգտվել Հայաստանում ստեղծված իրավիճակից, Հայաստանում գործող իշխանության առաջ վերած այս ճգնաժամից եւ փորձում են Հայաստանից փոկել առավելագույնը։ Շատ անգամ մենք լսում ենք Ալիևի բերանից, որ Հայաստանը չպետք է ունենա հզոր բանակ։ Եվ նույնիսկ այնպիսի հայտարարականներ, ինչպիսին, որ չպետք է 5 միլիոնաց Հայաստան լինի եւ այլն եւ այլն։ Ձեր կարծիքով հնարավոր է, որ խաղաղության պայմանագիրը ապագայում ունենա դրույթ, որը որ սահմանապակի Հայաստանի ռազմական ուժերի ինչ որ կարողությունները, որը որ իրականում կապիտուլացիա է պայմանագիրը ոչ խաղաղության։ Այս պահին դեռևս դժվար է ասել, թե ինչպիսի արձանագրումներ կլինեն, եւ այդ արձանագրումը կլինի պայմանական այդ խաղաղության մեծ պայմանագրում, թե այլ ձևով ուղղակի կսահմանվի, բայց փաստ է, որ Ադրբեջանը, իդեպ վերջին շրջանում խոսում են ոչ միայն զինված ուժերի արդիականացումը կանգնեցնող այդ գործընթացների մասին, նույնիսկ Հայաստանի ղեկավարությունը նախատում էր իր ռազմավարության մեջ բնակչության ծնելության աճի հետ կապված մեծ թվեր դնելու մասին, այսինքն
համաձայն եմ ձեր այն մոտեցման հետ, որ ըստ էության դա կապիտուլյացիա է, ամբողջական ապահովում է, նույնիսկ ավելին, որովհետև այս տարիների ընթացքում մենք ադրբեջանի ցավոք լավ ենք ճանաչել և ցավոք ճանաչում ենք այն ողջ բացական և սպառանլիքների ներքո, որոնք նրանք առաջացել են և կարող են առաջիկայում կամ առաջիկա տարիներում մեր համար առաջացնել։ Ես կարծում եմ, որ Հայաստանում և Հայաստանի հաջորդ իշխանությունների գլխավոր խնդիրը լինելու է առաջնային խնդիրը, հենց զինված ուժերի վերականգնումը, անկախ այն հանգամանքից հետո կարվի հրապարակային, կարվի մեկ այլ երրորդ ձևով, չորրորդ ձևով, Հայաստանը չունի այլ ընտրանք, քան զինված ուժերի վերակառուցումն է, արդիականացումն է, որը հետագայում պետք է ցանկացած բանակցության պարագայում ամուր հիմք դառնա և երաշխավորի հայկական շահի շատ ավելի անկալի լինելը և շատ ավելի, այսպես ասեմ, ներկայացում առհասարակ միջազգային հարթակներում։ Պարոն Աբրամյան, Արցախում, ինչքան ես տեղյակ եմ, մնում է մեկ կամ երկու հերթափող մինչև ամպա, որ արդեն Հայաստանից զորք չլինի այնտեղ, և ինչպիսին է լինելու, ասենք, վիճակ դրանց հետո, ասենք, Արցախը ունի իր ուժերով պաշտպանվելու հնարավորություններ, և նույնիսկ եթե փոխվի, ենթադրենք կառավարությունը փոխվի, հրաժարական տրվի և այլ, հաշվի առնելով միջազգային պայմանագրերը գործող, ինչ հնարավորություն մենք ունենք, որ արցախցիները կարողանան հնարավորինս չափ ինքնապաշտպան լինեն։ Հայաստանից Արցախ գնացող վերջին, այսպես ասեմ, խումբը զորացրվի այս համար և ձեր նշած խնդիրներին մենք արդեն այս համար ուղիղ դեմ դիմաց կանգնենք։ Իրականության մեջ որոշակի ջանքեր գործադրվում են խրախուսելու Արցախում պայմանագրային ծառայությունը, ինչեմ ասում, պրոֆեսիոնալ ծառայությունը, որովհետև դրանք տարբերվում են և դեռևս այդ կետին դեռևս չենք հասել։ Ակնհայտ է, որ Արցախում բնակչության ներկայիս դինամիկան և առանցք ստեղծված իրավիճակը առաջիկա տարիների համար ծնելության և բնակչության աճի խոստումնալից թվեր չեն կարող ցույց տալ, բայց մյուս կողմից անընդհատ վերջին շրջանում մեծացվել է կտրուկ պայմանագրային զինծառայողների ներգրավվածության հարցը, փորձ է կատարվում պայմանագրայինների համալրման հաշվին լուծել անվտանգային որոշակի խնդիրներ։ Ես ասում եմ որոշակի խնդիրներ երկու պատճառով, որտեղ առաջինը նախ անվտանգային խնդիրների մի հիմնական մասը իրականացվում է Արցախում տեղակայված ռուս խաղապաների միջոցով, երկրորդ մենք պետք է հնարավորություն ստանանք այդ արդիականացման գործընթացը, որը խոսում ենք Հայաստանի Հանրապետության մասին, դա նաև պետք է վերաբերի Արցախի պաշտպանության բանակին, ստեղծել համակարգ, որը կարող է սպասարկել Հայաստանի և Արցախին։ Եթե ուզում եք խոսել, խնդրում եմ request արեք, և մինչ այդ, Ռաֆա, ուզում եք դուք։ Այո, բարձս բարում Աբրամյան, ես ուզում եմ հարց տալ, որովհետև դուք ավականին խոր ռազմական գիտելիքներ ունեք, իսկ ես էլ Twitter-ի վրա ռազմական առումով պատերազմը և նրանից առաջ Տավուշյան մարտերը բան կնեի, post կանեի, ես ուզում եմ հարցնեմ, ուրեմն Փաշինյանի կառավարությունը ծեր կեփեր է մոտավորապես փաց աղբյուրների, ես փաց աղբյուրների 27-ը օսա համալիր օտային պաշտպանության հորտանանից մոտավորապես 35 միլիոն դոլարի փաց աղբյուրների։ Ես իմ կարծիքով ուղղակի կարդում էի հորտանանյան աղբյուրները և ուղղակի իրանք ասում էին այդ ճարտոն։ Ձեր կարծիքով, եթե Սերժ Սարգսյանը մնար 2018-ին, մեր օտային, հակաօտային պաշտպանությունը ինչպես կզարգանար և արդյոք դուք էլ այդ օսաները կգնեիք, թե ձեր կարծիքով նրանք ուղղակի անպետք են։ Ուրեմն
2016 թվականի ապրիլյան մարտական գործողություններից հետո Հայաստանը վերանայել էր զինված ուժերի արդիականության արդիականացման ծրագիրը եւ բավականին մեծ փոփոխություններ մցրել։ Դրանք ենթադրում էր 2018, 19 եւ 20 թվականների համար փուլերով ակաութային պաշտպանության տոր եւ պանցիր համալիների ձեռքբերում։ Պանցիր, ահա, որ այսօր բավականին ակտիվ նաեւ Ուկրաինայում կիրառվում եւ Լիբիայում է կիրառվել, Սիրիայում է կիրառվել եւ այլն։ Սակայն այս իշխանություն 18 թվականին հետո, 18 թվականից հետո եւ եկավ իշխանություն որոշակի վերանայումներ էր կատարել այդ ծրագրում եւ փաստացի հոբ համակարգերի փոխարեն նախընտրել գնել սու 30 ինքնատերներ, ինչպես նաեւ այդ 30-35 միլիոն դոլարանոց այդ փաթեթը Հորդայանյան։ Իշխանությունները բավականին մեծ ճնշումներից հետո սկսեցին պարզաբանել, թե դա նախատեսված է եղել արդիականացնելու եւ հետագայում նոր օգտագործելու համար, բայց ես որքան գիտեմ, դրանք վերջին 44 օրյա պատերազմի ժամանակ որևէ լուրջ եւ էական ազդեցություն չեն ունեցել։ Երկրորդը հոբ համակարգերի փոխարեն գնված սու 34 ինքնաթիռները եղել են առանց զինամթերքի եւ բնականաբար պատերազմում որևէ դերակատարություն չեն իրականացրել։ Ընդհանրապես սու 30-ները վատ ինքնաթիռներ չեն, կիրառվում են տարբեր ուղղություններով եւ նրանց համարժեք զինամթերքի ձեռբերումը հնարավորություն կտարել իհարկե որոշակի խնդիրներ լուծել օդում, բայց այս իշխանությունը տապալել է ամեն ինչ եւ որևէ բան հաշվի չի առել, որ մեր նման տարածաշրջաններում ամեն օր կարող է պատերազմ սկսել եւ դրան պետք է պատրաստ լինել։ Այդ ընթացքում այս իշխանությունը շուրջ 20 թվական ժամանակից զինտեխնիկայից միայն գնել է տոր 6 ու հա, եթե չեմ սխալվում, 5-ը եղել է այդ պուսկավոյ ստանցիաները, ռուսերն ասացի, այսինքն արցակող կայանները, հա, մեկը եղել է դիսկավոր, այսինքն հիմնական արցակողները կարծեմ 5-ն են եղել, եւ որը բնականաբար բավարար չէր Արցախի օդը բաղելու համար։ Իդեպ այս իշխանությունը անդադար խոսում է, որ ինքը գնումներ է արել 280 միլիոնի մատակարումներ է ապահովել Հայաստանին 18-20 թվականների համար, բայց մի մասին արդեն խոսեցի, եթե հանենք 35 միլիոնը այդ ՕՍԱ ԱԿ համակարգերը եւ սուերը, եթե հանում ենք սուերը, որի տարբեր գնահատականներով միջին է 160 միլիոն դոլարի կարգի է եղել, այնտեղ նաև կար 100 միլիոն դոլարանոց մատակարմեր ծրագիր, որը կնքվել էր նախորդ իշխանության ժամանակահատվածում, կտեսնեք, որ այս իշխանությունը որևէ լուրջ բան զինված ուժերում ինքը չի իրականացրել, ավելին ոչնչացրել է փոփոխության ենթարկվել զինված ուժերի արդիականացման այն ծրագիրը, որը նույնիսկ այսպիսի կառավարման պայմաններում 2020-ին կարող էր մեկ այլ արդյունք գրանցել։ Ես սա է ընդհանուր վիճակը։ Պարոն Աբրամյան, ինձ շատ են հարցնում նախորդ իշխանության անօտաչու թռչող սարքերի քնումների մասին։ Օրինակ մենք 2016-ին տեսանք, որ թեև Ադրբեջանը Բայրակտար չէր կիրառում, որովհետև Բայրակտար գոյություն չուներ այն ժամանակ, իրանք կիրառում էին իսրայելական հարոպները։ Իսկ մենք 2016-ից յետք արդյոք պլաններ ունեինք բացի մեր մշակումներից, այսինքն մեր անձնական դրոններից հայաստանյան, մենք արդյոք պլաններ ունեինք, որ մենք էլ դրոններ կնենք ուրիշ երկրներից։ Լսիք, Ադրբեջանը մեզ տվով անդաչուներ ստաց կիրառել, կիրառած ստացվեց մարտական գործողություններից հետո, այնիսկ համատեղ արտադրություններ Իսրայելը պայմանավորվել էին եւ ռազմաարդյունաբերական համալիրի հետ ուղղությամբ աշխատում։ Հայաստանը սրա հետ կապված ուներ նախորդ իշխանությունների ժամանակ երկու լուծում։ Առաջին լուծումը դա հոբ համապատասխան համակարգերի ապահովումն էր, եւ ես արդեն նշեցի, որ
պատերազմից հետո էականորեն փոփոխվել էր զինտեխնիկայի այն ցանկը, որը նախատեսված էր 7-ամյա կտրվածքով, եւ Պանցիրի եւ Տորի ձեռբերումները հենց դրա հետ են պայմանավորված։ Մյուս կողմից նախին նախագահ, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը իր հարցազրույցներից մեկում տեղեկացրել է, որ նախատեսված եղել Չինաստանից բավականին մեծաթիվ գնումներ առողջ սարքերի, որով փորձելու էր կանխել հիմնական խնդիրները։ Մի քանի հատ հարց եթե կարելի է մեր ընկերներից, եթե ունեն։ Հարցեր կան ժողովուրդ։ Բարև ձեզ, պարոն Աբրամյան, ես հարց ունեմ, ապրում եմ Կանադայում, անունս Մարինե է, իմ հարցս փոքրինչ այլ բնույթի է, հետևելով իրադարձություններին տեղյակ եմ, որ դատախազությանը մի քանի հայտարարություններ է եղել պետական դավաճանության մասին, Արա Զորապյանի, Արթուր Ղազինյանի և զոհված զինվորների ծնողների կողմից։ Ինչ կասեք այդ գործերի ընթացքի մասին։ Արդյոք ներկա գլխավոր դատախազ Արթուր Դավթյանի օրոք հնարավոր է քրեական գործեր հարուցվեն և վարվեն, և օրինակ օրենքով մեր այսպես կոչված վարչապետը ձերբակալվի։ Արդյոք դա հնարավոր է։ Եթե շնորհակալություն հարցի համար, եթե իրադարձությունները գնահատենք այն իրավիճակով, ինչ այս պահին կա Հայաստանում, ապա Արթուր Դավթյանը եւ նրա տեղում գտնվող որևէ դատախազ այս իշխանության օրոք նման վճիռ բնականաբար չի կարող ունենալ, այսինքն գործընթաց այդ ուղղությամբ չի տանի։ Այս իշխանությունը քանի կա 44-օրյա պատերազմի հետ կապված որևէ լուրջ բացահայտում չի լինելու, որովհետև թիվ 1 պատասխանատուն եւ մեղավոր այս իշխանությունն է, դա ակնհայտ է, եւ բնական է այս թեմաների խնդիրների ուսումնասիրությունը, օբյեկտիվ ուսումնասիրությունը բերելու է թեման հանգեցնելու այն կետին, որտեղ պարզ է լինելու, որ ամենամեծ մեղսակություն ունի փաստացի Նիկոլ Փաշինյանը, այնպես որ ես անկեղծ ասած որևէ լուրջ ակնկալիք չունեմ։ Շնորհակալություն, բայց իսկ եթե ավելի շատ ճնշում գործադրվի հենց դատախազության վրա, հիմա հնարավոր չի ինչ որ բան փոխել այդ առումով, օրինական լինի այդ ամեն ինչը, որպեսի բախումներ չլինեն, այ ուղակի սանկցիա տրվի նրան ձերբակալելու համար։ Անկեղծ ասած այս փուլում նման ակնկալիք չունեմ, եթե ճնշումներ հնարավոր լինի, ապա առաջին հերթին պետք է փոխել իշխանությունը, որից հետո մնացած բոլոր հարցերը մի մասը ավտոմատ, մի մասը իրավիճակի բերումով կարգավորվելու է։ Շնորհակալություն։ Այլ հարցեր։ Լավ, ես մի հատ հարց եմ, եթե ուրիշ հարց չկա, ես մենք գիտենք, որ այսինքն կան հրապարակումներ, որ պատերազմի ժամանակ կապը կամավոր ջոկատների հետ շատ անարդյունավետ էր, եւ ընդհանրապես այսօր տեսնում ենք, որ սենց կամավոր ջոկատներ կան Վոմա, Ապոգա եւ այլն, իրանց դերը դուք ինչպիսին եք տեսնում Հայաստանի ապագա հենց ռազմական համակարգում։ Հայաստանում 90-ականներից հետո ձևավորվել են տարբեր կազմակերպություններ, որոնք զբաղվում են տարբեր տարիքային խմբի երիտասարդների, պատանիների ուսուցման ծրագրերով, ինչը բնականաբար խրախուսելի պետք է լինի նորմալ պետության բարագայում։ Երբ մենք խոսում ենք զինված ուժերի արդիականացման կամ առհասարակ վերակառուցման մասին, պետք է հասկանալ, որ դրա հիմքը դրվում է դպրոցում, դրվում է ռազմագիտության դասագրքերի միջոցով, պատշաճ ձևով դպրոցներում ուսումնական պրոցեսը անցկացնելու, դա պետք է շարունակվի նաև բարձրագույն ուսումնական հաստատություններում, եւ բնականաբար հիմքը պետք է լինի շատ ավելի ամուր։ Այս փուլում ես գիտեմ խմբեր, որոնք աշխատում են այդ ուղղությամբ,
ինչը բնականաբար խրախուսելի է, բայց այս իշխանության փոփոխությունից հետո այն պետք է բերի շատ ավելի ինստիտուցիոնալ դաշտ, այսինքն յուրաքանչյուր ձեռք պետք է իմանա ինչ է անում մյուս ձեռքը եւ ընդհանուր լուծումները պետք է լինեն համալիր։ Վերջին հարցը ունկնդիրներից։ No requests yet. Well, it is kind of late. Ուշ է արդեն, so երևի թողնենք Պարոն Աբրամյանը գնա հանգստանա։ Շատ շնորհակալ ենք։ Շնորհակալություն ձեզ բոլորին։ Ուստամ որ մեր podcast-ին հյուր նորից կգաք, որովհետև ահագին հասել դեռ մնացին։ Մեծ սիրով, մեծ սիրով։ Շատ շնորհակալ եմ։